Գնում ենք դեպի հին Հռոմ, ապա կա ընդունված մի հասկացություն, թե ինչու կործանվեց Հռոմը։ Ստալինը կարծեմ մի անգամ Պոլիտբյուրոյի ժամանակ ասել է ինչու կործանվեց Հռոմը եւ տարբեր վարկածներ լսեց հետո պատասխանը ոչ, որովհետեւ այն սկսեցին ղեկավարել պատահական մարդիկ։ Կառուցում ես բարոյազուրկ անարժեք հասարակություն, որը նաեւ դիմադրողունակ չի լինում ընդհանրապես որևիցե հարցում։ Ֆիզիկական հայրենիք, այսինքն սահմաններ, քարտեզներ, հոգևոր հայրենիք եւ հատկապես հիմա մեզանում վատ իմաստով, բառը վատ իմաստով եմ կիրառելու, նյութական հայրենիք։ Հերադիտակով նայում ենք, թե ինչպես է ընկնում, զոհվում, նահատակվում հանուն սեփական երկրի, ընտանիքի, սրբությունների քո եղբայրը, քո արյունակից եղբայրը։ Հայրենիքը այն է, ում կենացը խմում են եւ ում համար զոհվում են։ Նаш դարագոյն Նիկոլ Վովայևիչ, ինչա ասում է հետևյալ, ասում այստեղ հաց, այստեղ կաց։ Ասում է չենք կարող գնալ այս գյուղում արդեն մենք գերեզմաններ ունենք, սա մեր հայրենիքն է։ Օրինակ, եթե մի քիչ է սուս մնաց ձենդ, մի քիչ էլի չաստես, հանգարց չխոսես, ոչ մի բան չանես։ Հեսա Թուրքիայից սահմանը կբացվի, դու եւ պրոֆեսոր Ռուբեն Մելքոյանը կնստեք մեքենա, կգնաք օրինակի համար Ղարսում, Ղարսի խորոված կուտեք ու հետ կվերադառնաք։ Արա քո ուզածը ի՞նչ է ուրիշ։ Ինչից են վախենում, որ այս հատվածը մենակ կարողա կտրեն։ Այսինքն մտածա ես դες բան եմ ասում, բայց չեք կարողանալու, ես ամբողջական եմ։ Ողջույն 24-ի եթերում Պրովզրույցն է, Պրովզրույցի թվով 23-րդ թողարկում, այն վարում ենք ես, Նարեկ Գալստյանը, պատմականությունների թեկնածու եւ պատմականությունների դոկտոր պրոֆեսոր Ռուբեն Մելքոնյանը։ Ավանդույթի համաձայն շնորհակալություն ենք հայտնում Պրովզրույց 22-ը դիտելու, ձեր դիտարկումների, նկատառումների եւ առաջարկների համար, ինչպես միշտ թե ես, թե պրոֆեսորը ուշադրությամբ ուսումնասիրում ենք ձեր մեկնաբանությունները եւ պատահարներով նաեւ ձեր առաջարկները կամ առաջարկած թեմաները, նյութերը հնչեցնում ենք եթերում։ Եվ այսպես այսօր Պրովզրույցի 23-րդ թողարկում ուզում սկսել երկու տրամաբանության մեջ։ Առաջինը, եթե գնում ենք դեպի հին Հռոմ, ապա կա ընդունված մի հասկացություն, թե ինչու կործանվեց Հռոմը։ Հռոմ ասելով, այսինքն մենք պիտի հասկանանք, որ մոտավորապես այսպես, եթե ժամանակից Միացյալ Նահանգները իսպառ դադար են գոյություն ունել աշխարհի քաղաքական քարտեզի վրա, եւ մի օր ասենք տեսնենք, որ օրինակ Կապիտոլիումը կամ Սպիտակ տունը գրավել են օրինակ, ինչ ասենք, իսլանդացիները կամ մեքսիկները, նո կանադացիները շատ ավելի ցիվիլիզե ժողովուրդ են կանց թե այն վեստ գոթերը, որոնք որ եկան ու գրավեցին Հռոմը։ Բայց ինչու կործանվեց հին աշխարհի ամենախոշոր, ամենաքաղաքակրթական կոդ կրող կայսրությունը։ Պատմաբանների մեջ այս հարցում բավական վեճ կա, շատերը կապում են տնտեսական իրավիճակի հետ, շատերը կապում են բանակում դիսցիպլինայի կտրուկ անկման հետ, շատերը կապում են ստրուկների քիչ քանակության հետ, որ ուղիղ կապված է տնտեսական իրավիճակի հետ, որը հանգեցրեց նաև նրան, բանակի մասին է խոսքը, որ բաները կայսրության այսպես սահմանները սկսեցին հսկել վարձկան ցեղերի ներկայացուցիչներ, որոնք որ առանձնապես լոյալ չէին Հռոմին։ Այս ամեն ինչը անշուշտ երևի թե կա, բայց դրա հետ միասին կա այն հանգամանքը, որ բուն Հռոմը ավելի շատ ընկել էր կենցաղի նյութի խրախճանքների, անձնական վայելքների, հաճույքների մեջ ու դրանից իր իմունիտետը ընկել էր, այսինքն որպես պետություն, որպես կայսրություն, կայսերական իմունիտետը ընկել էր։ Ու երբ որ մենք մեջբերում ենք կամ արձանագրում ենք այս ամենը, նաև դրա հետ միասին արձանագրում ենք, որ ցանկացած հասարակություն, եթե չունի նյութականի հետ միասին նաև բարոյականության կամ բարոյականի որոշակի վահան, նորմերի ու արժեքների որոշակի խտացում, ապա միայն նյութի վրա հիմնված հասարակությունը կամ պետականությունը աստիճանաբար թուլացնում է իր իմունիտետը, որովհետև առաջնային է դառնում այլևս պայմանական ապրանքը, այլ ոչ թե այն հոգևոր արժեքը կամ այն համապետական համազգային նպատակը,
որի շուրջ ձևավորվում է այդ պետության գոյության իմաստը որպես այդպիսի։ Եվ այսօր մենք խոսելու ենք, ես եւ պրոֆեսոր Ռուբեն Մելքոնյանը խոսելու ենք նյութական եւ բարոյական արժեքների վրա հիմնված հասարակությունների, դրանց տարբերությունների, առաջնահերթությունների մասին, անշուշտ գալով, ինչպես մեր ընթացն է ցույց տալիս մշտապես, ժամանակից Հայաստան, պրոֆեսոր։ Ես նույնպես շնորհակալություն եմ հայտնում նախորդ հաղորդման դիտարկումների եւ լայքերի համար եւ դրական գնահատականների համար։ Նարեկ, ճիշտն ասած Հռոմի օրինակը որ բերում էր, ես գիտես ինչ հիշեցի, որ Ստալինը կարծեմ մի անգամ Պոլիտբյուրոյի ժամանակ ասել է ինչու կործանվեց Հռոմը եւ տարբեր վարկածներ լսեց հետո պատասխանը ոչ, որովհետեւ այն սկսեցին ղեկավարել պատահական մարդիկ։ Այսինքն պատահական մարդ ասելով նաեւ ենթադրվում էր մարդ, որը ունի հայրենիքի գիտակցում կամ որը հայրենիք իրական հոգևոր հայրենիքը փոխում է նյութական հայրենիքի հետ։ Մեկը մյուսին արագ փոխարինող կայսրերը մանավանդ Հռոմի, ես դրա մասին։ Այսինքն կայսրերը ասում էին գինու փառատոններ անենք, վայելքներ քո մեջ բերած եւ այլն, եւ իրենք հեռացել էին Հռոմի պետականության ստեղծման գաղափարից, այդ հայրենիքի նվիրվելու եւ այլնի գաղափարից։ Հիմա նա այն թեման ինչ որ մենք խոսում ենք, մի քիչ շատ սահմանային է սենտիմենտալիզմի հետ, այսինքն կարող են մեզ մեղադրել, ասել դուք ինչ որ կեղծ հայրենիքի մասին եք խոսում եւ այլն, կեղծ հայրենասիրության մասին, դրա համար մենք պետք է փորձենք այդ սահմանը ճիշտ պահել եւ ճիշտ ներկայացնել, թե ինչի մասին ենք խոսում։ Հիմա նայ 3 այսպես բաժանումներ կան հայրենիքի, չէ՞, ֆիզիկական հայրենիք, այսինքն սահմաններ, քարտեզներ, հոգևոր հայրենիք եւ հատկապես հիմա մեզանում վատ իմաստով, բառը վատ իմաստով եմ կիրառելու, նյութական հայրենիք, այսինքն նյութի վրա, կենցաղի վրա, նյութական բարեկեցության վրա հենված հայրենիք։ Հիմա այս 3 հայրենիքները միշտ ենթադրաբար իրար հետ կամ հակասության մեջ են, հատկապես նյութականն ու հոգևորը, իսկ այն երկուսը իրական ու հոգևոր հայրենիքները երբեմն իրար հետ համակեցության մեջ, որովհետև երբ որ դրանք համընկնում են, որ քո քարտեզը, քո պետության դե յուրե քարտեզը եւ քո հոգևոր հայրենիքի քարտեզները իրար հետ համապատասխանում են, ուրեմն այդ սերունդը բախտավոր է։ Բայց երբ որ իրար չեն համապատասխանում, այդ սերունդի մոտ առաջ է գալիս տարատեսակ խնդիրներ եւ այլն։ Հիմա ես կարծում եմ շատ լավ այսպես ձևակերպումը հայրենիքի իհարկե շատ մեծեր են տվել, բայց վերջերս ինձ հանդիպեց Եսենինի ձևակերպումը, Սերգեյ Եսենինի ձևակերպումը, որը իհարկե այսպես լիրիկական զեղումներ կա իր մեջ, բայց շատ կարճ է, լակոնիկ եւ իմ կարծիքով բավական լուրջ խորք ունի։ Ասում է, որն է հայրենիքը եւ պատասխանում է. հայրենիքը այն է, ում կենացը խմում են եւ ում համար զոհվում են։ Այսինքն, ում կենացը խմում են, դա միգուցե մի քիչ այդ բանի մեջ է, լիրիկականի եւ այսպես հայրենասիրական մի քիչ ինչ-որ զեղումների մեջ է, բայց ում համար զոհվում են, դա արդեն շատ իրական հայրենիք է, այսինքն գիտակցումը կա, թե ինչն են պաշտպան։ Հիմա Հռոմի օրինակը բերեցիր, եթե Բյուզանդիայի երկրորդ Հռոմի զուգահեռը տանենք 1453 թվականին Արևելից հռոմեական Կոստանդնուպոլիսը ինչու հանձնվեց թուրքերին, ոչ միայն որ թուրքերը բավական մեծ ուժեր էին կենտրոնացրել, այլև որովհետև քո ասած վարձկանները, որոնք Կոստանդնուպոլիսը չէին համարում իրենց հայրենիքը եւ հոգեվոր հայրենիքը, այլ իրենց նյութական հայրենիքը, իրենց խոպաններ, որտեղ եկել էին գումար աշխատելու, ուրեմն հանգիստ բացեցին դարպասները կամ չդիմադրեցին կամ ինչ որ մի բան արեցին այնպես, որ ի վերջո նաեւ պատճառ դարձավ Կոստանդնուպոլիսի կործանման։ Հետևաբար մենք այս ծիրում փորձենք խոսել եւ նաեւ գալ մեր օրեր եւ ընդ որում մեր օրեր ոչ միայն Հայաստան, այլև այսօր աշխարհում տեղի ունեցող այդ իրական հոգեվոր նյութական հայրենիքների միջև
այսպես բախումների, բանաձևումների եւ այլն մեջ։ Եվ այլ եմ ասում, քանի որ այսօրվա խոսույթը տարվում է այնպես, որ ինչ է խորացել, ինչ հոգեվոր հայրենիք, ինչ որ բան պատմական երկիր, պատմական Հայաստան եւ այլն, դրանք ամբողջը վտանգավոր բաներ են, կերեք խմեք, թոշակը բարձրանում է եւ այլն, այս բաների մասին մտածեք։ Մենք տեսնում ենք, որ ավելի բացահայտ գնում է նյութական եւ հոգեվոր Հայաստանների միջև, նյութական ու հոգեվոր հայրենիքների միջև պայքարն ու բախումը, բայց ունի իր նաև որոշ այլասերումներ, դրա մասին ես քո թույլտվությամբ մինչև հասնելը ժամանակակից աշխարհ եւ մասնավորի Հայաստան, կուզեմ մի քիչ նաև խոսենք, որովհետեւ այդ նյութականի եւ հոգեվորի մեջ կա մի կատեգորիա, այսպես ասեմ, հա, որը մեկի պարագայում հակազդեցության մեջ է, մյուսի պարագայում համադրման մեջ է։ Բարոյական հասարակության կամ հասարակության բարոյական նորմերի մասին եմ ուզում խոսել։ Օրինակ այսօր պատրաստվելով այսօրվա ոդկասթին, այսպես ուսանողական տարիներից ինչ մեղքս թաքցնեմ, չէի վերընթերցել, բայց այսօր այսպես աչքովս ընկավ ու արագ թերթեցի ու վերընթերցեցի գերմանական փիլիսոփայության ամենախոշոր կերպարներից մեկի Էմանուել Կանտի մոտեցումը բարոյականության մասին, որը իր այդ իմպերատիվ կատեգորիզմի դրույթներից ելնելով ուղիղ հակասության մեջ է մտնում Մաքիավելիի հետ։ Մաքիավելին ինչ էր ասում, ասում էր, որ բոլոր մեթոդները, որոնցով դու պիտի հասնես քո նպատակին, դրանք արժանի մեթոդներ են, այսինքն նպատակը արդարացնում է միջոցները, կոպիտ ասած, հա։ Կանտը ընդհակառակը դրան մարտահրավեր է նետում, ասում է, որ բարոյականությունը չի կարող ներել ինչ որ ճանապարհով, զարտուղի ճանապարհով նպատակին հասնելու միջոցը։ Մի բան կամ բարոյական է կամ անբարոյական է, չարի եւ բարու պատկերացումները շատ հստակ են։ Չես կարող չար ճանապարհով հասնել բարի նպատակի իրականացմանը, ու սա եթե պրոյեկտում ենք նաև ժամանակից հասարակությունների ու այդ թվում նաև Հայաստանին տրվող մեսիջների մեջ, հա, այսինքն մեզ ինչ օրինակ, հա, ինչպիսի մեսիջներ է տրվում, այն պահին, երբ որ այրվում էր Արցախը, երբ որ բարի բուն իմաստով տեղի ունում էթնիկ զտում, բարի բուն իմաստով տեղի ունենում տեղահանում մի ողջ ժողովրդի, սահմանից այն կողմ Հայաստանի իշխանությունների հանձնարարությամբ հայկական հայաստանյան բանակը կանգնած եւ հեռադիտակներով լուր հետևում էր, թե ինչպես են անմռունչ ընկնում պաշտպանության բանակի մարտիկները, մեր եղբայրները, մեր 18 տարեկան զինվորները, այսինքն պատկերացնում ես, չէ՞, մենք sense շատ բան եմ, պատկերավոր եմ փորձում ներկայացնել, հեռադիտակով նայում ենք, թե ինչպես է ընկնում, զոհվում, նահատակվում հանուն սեփական երկրի, ընտանիքի, սրբությունների քո եղբայրը, քո արյունակից եղբայրը։ Ու այս ամեն ինչը մեզ փորձվում էր ներկայացնել իբրև ռացիոնալիզմ, հասկանում ես, որ մենք կայացրել ենք ռացիոնալ որոշում, քանի որ մեզ ուզում էին ներքաշել պատերազմի մեջ, մենք հերոսաբար դիմադրեցինք, չներքաշվեցինք պատերազմի մեջ, եւ դրանով պահպանեցինք մեր անկախությունը, այսինքն կայեմ որտեղ է քո եղբայր Աբելը, այս տրամաբանության մեջ էր, հա։ Հիմա միգուցե նյութական ճակերտներով ռացիոնալ տրամաբանությունից ելնելով այս ամեն ինչը ինչ որ մարդիկ կարող են արդարացնել, բա ինչ անենք, բա մտնենք, կործանվենք եւ այլն, բայց արդյոք բարոյականությունը ինքը կոմպրոմիսային երևույթ է, մանավանդ պետությունների, հասարակությունների, ժողովուրդների բարոյականությունը արդյոք ինքը կոմպրոմիսային երևույթ է, եւ արդյոք այդ կոմպրոմիսները հետագայում չեն բերում շատ ավելի մեծ կոմպրոմիսների, սեփական բարոյականության, խղճի, արժանապատվության, եսի եւ մնացածի, այսինքն երբ որ դու միտեղ իսկ այս բարակայում շատ սարսափելի ձևով հետ ես կանգնում իբր թե ավելի հանուն մեծ նպատակի, հետագայում այդ տեղը հետ կանգնելու ամեն անգամ ավելի ու ավելի ու ավելի ու ավելի է դառնում, որտեղ առաջին քայլը արված է, դու արդեն հրաժարվել ես այն սկզբունքներից, այն արժեքներից, այն դաստիարակությունից, որին դու որպես պետություն, որով դու ծնվել ես 88-90 թվականների այդ շարժման հետևանքով եւ որին որ դու հավատացել ես։ Նայ, Նարեկ,
հիմա այլասերման մի դրվագի մասին խոսեմ, բայց մինչև այդ այսպեսի մի հատ բան էլ փորձենք դիտարկել, որն է դառնում մարդու համար հայրենիք եւ եսենինի ձևակերպում, որ ինչ կենաց են խմում եւ ինչի համար են զոհվում, այսինքն դա անպայմանորեն մարդկության պատմությանը զուգընթաց, պետությունների ձևավորմանը զուգընթաց եւ կարծում եմ մարդու բնույթին զուգընթաց առաջացել են այդ զգայարանները, որ ստեղծում է ինչ որ մի տարածք քո համար դարձնում է այն հայրենիք, այն դարձնում է առանձնահատուկ, որ իրենց մեզ համար Արարատ սարն է լիովին բացառիկ հայության համար, այլ ոչ թե Նիագարայի ջրվեժը, օրինակի համար եմ ասում։ Հիմա Նիագարայի ջրվեժին եթե հայը նայում է, կարող է ուղղակի ասել սիրուն է, բայց Արարատին որ նայում է, այլ զգացողություններ են, չէ՞, առաջանում։ Հիմա ճիշտ է ԿՊԱ-ականների մեջ կան մարդիկ, որ ասում են նայում ենք սիրուն սիլուետ է, ուղղակի իրենց համար, չէ, Արարատը բան, բայց դա իրենց անձնական ողբերգությունն է, թե այդպես են մտածում։ Բայց ամեն ազգի համար էլ իր յուրահատուկ այսպիսի բաները կան, հա։ Հիմա այդ հատկանիշներով պետք է տարածքը օժտված լինի։ Եվ ինչպես ասում է Մարկեսը, շատ ֆանտաստիկ է ասում Մարկեսը 100 տարվա մենության մեջ, երբ որ գլխավոր հերոսներից մեկը ասում են ինչ որ գյուղից գնանք, թե ինչ է իր ստեղծած, հա, երևակական գյուղից թեկուզ, ասում է չենք կարող գնալ, այս գյուղում արդեն մենք գերեզմաններ ունենք, սա մեր հայրենիքն է։ Այստեղ մենք արդեն մեռելներ ունենք, ինչպես Նեժդեհն ասում, մեր մեծ մեռելները, հա։ Այստեղ ասում է, սա մեր հայրենիքն է, այս գյուղից էլ չենք կարող գնալ, քանի որ այս գյուղի հետ կապվածությունը արդեն լիովին այլ է։ Օրինակ Մաթեոսյանի աշտոնարայի մեջ էր այդ հակադրությունը կա։ Այսինքն դու պետք է ինչ որ հիմա դրա համար պետք է ինչ որ յուրահատկություններ լինեն, չէ՞։ Հիմա այ հոգևոր հայրենիքը մոտավորապես այդ հատկանիշներով օժտվածն է, եւ երբ որ դու դրան դիմաց առաջարկում ես միայն նյութական հայրենիք, ինքը չի կարող դառնալ քեզ հայրենիք, որովհետեւ նյութական եթե ասում են, գիտես ինչ, ստեղ լավ գինի են տալիս, ստեղ լավ ռեստորան է, ստեղ չգիտեմ, այլ ինչ որ հետարքի, էժան հագուստ է եւ այլն, դա չի կարող լինել քո համար այն ամեն ինչը, որի կենացը խմես։ Կարող ես խմել կենաց էժան մոլի համար, ասենք։ Առևտրի կենտրոնի կենացը չեն խմում, չէ՞։ Ես ինա ասենք հիմա էլի մի փոքր ես ուզում եմ ասել, որ նյութական իրողությունները, հա, եւ հոգեվորը կարող են իրար համալրել եւ ոչ պարտադիր որ պետք է հակադրվեն, այսինքն դու ունենում ես թե բարոյական, ազգային, պետական արժեքներ եւ այդ ամեն ինչը օգտագործելով, այդ ամեն ինչը չդնելով հակադրության մեջ ունենում ես լավ ուժեղ տնտեսություն եւ երջանիկ քաղաքացիներ կոպիտ ասած։ Բայց եթե հակադրում են, հիմա տես օրինակ եթե գնում ենք երկրորդ աշխարհամարտ, հա, պարտված Գերմանիան եւ պարտված Ճապոնիան Գերմանիայի պարագայում օգտագործելով Մարշալի պլանը, իրենք քանի որ այլևս չէին կարող խոսել որոշակի որևիցե ազգային իղձերից հայտնի հանգամանքները հաշվի առնելով, մեծ հաշվով իրենց ազգային իղձ դարձրեցին տնտեսական վերակառուցումը, մոդեռնիզացիան, լավ տնտեսության ստեղծումը, այս կողմ են կողմ եւ այլն։ Ու արի ընդունենք, որ թե Գերմանիան եւ թե Ճապոնիան լինելով երկրորդ աշխարհամարտի պարտված երկրներ, կարողացան մտնել աշխարհի top, ասենք 5 կամ 7 նայած ժամանակների տնտեսությունների մեջ ու կոմպենսացնել այդ առումով այն պարտությունները, որոնք որ նրանք կրել են նաև այդ ազգային բաները։ Բայց որքան դա կտևի, սա է հարցերի հարցը, հա։ Օրինակ ժամանակից Գերմանիան ինքը մինչև հիմա փաստացիորեն գտնվում է օկուպացված կարգավիճակում, որովհետև ամերիկյան զորքերը Ֆրանկֆուրտում կանգնած են, բրիտանական ու ֆրանսիականի մասին չգիտեմ, բայց ամերիկյան զորքերը հաստատ կանգնած են։ Գերմանական բանակը ունի կոնկրետ սահմանափակումներ, ատոմային զենքի իրավունք չունեն, նույն Ճապոնիայի պարագայում, այսինքն այս երկու երկրները շարունակում են Պոզդամից հետո մնալ որպես օկուպացված երկրներ։ Ու այս բանի մեջ իրավիճակի մեջ երբ որ աշխարհը այլևս դառնում է երկբևեռ կամ բազմաբևեռ ավելի շատ,
անընդհատ լսվում են, չէ՞, ճապոնական քաղաքականության մեծ բան չեմ, գիտակ չեմ, բայց գերմանական քաղաքական կյանքը որոշակիորեն այսպես նայում են, որքան դա հնարավոր է մամուլի միջոցով, տեսնում ես, որ ազգայնական տրամադրություններ ունեցող, պահպանողական տրամադրություններ ունեցող ուժերը կամաց-կամաց սկսում են հաջողություններ գրանցել։ Այսինքն նշանակում է, որ ժողովրդին որպես այդպիսին տնտեսությունը շատ-շատ կարևոր է ռեաբիլիտացվելու համար, բայց եթե դու միայն տնտեսության վրա ես փորձում ուշադրություն դարձնելու, ասում ես, այ դու գերմանացի չես, նայ, հանգարց չխոսած, որ դու գերմանացի ես։ Ասենք օրինակ, եթե դու Գերմանիայի դրոշն ես կախում, չի նշանակում որ նացիստ ես, չէ՞, բայց ասենք այդ ընկալումը գոյություն ունի Իսպանիայի Գերմանիայում, եթե ինչ-որ մի շենքից, ասենք տնից կախված է Գերմանիայի դրոշը, անմիջապես ինչ-որ տենց վախենալու կլիշեներ են բերում։ Բնականաբար այդ հասարակությունները ինչ-որ շրջան հետո սկսում են այլևս ասել, ինքեր հասկացանք, լավ, մեր պապերը շատ մեծ սխալ են արել, Հիտլերը շանձակ էր, դա չեն քննարկում, բայց դա չի նշանակում, որ պետք է անընդհատ մեր վրա կոշիկներս մաքրեք, ձեր կոշիկները մաքրեք, ինչը նաև հիմա մեծ հաշվով տեղի է ունենում։ Այսինքն նույն Գերմանիային պարտադրում են ընդունել ամենաշատ փախստականներին, причем իրանք չեն սկսել պատերազմը, որի հետևանքով փախստականներն եկե ֆիքսենք, հա, ասենք Սիրիայում սիրիական քաղաքացիական պատերազմի հետ, որի հետևանքով կամ Իրաքի հսկայական քանակությամբ կամ աֆղանական բաներ եկան Գերմանիա, փախստականներ եկան Գերմանիա, ասենք Գերմանիայի կառավարությունը դա սկսելու հետ կապ ուներ, ասենք 1% կամ ընդհանրապես որևիցե կապ չուներ։ Ուզում եմ ասել, որ շատ կարևոր է այս ամեն ինչի ընդհանրական, այսինքն, երբ որ դու կարողանում ես պահպանել եւ քո ազգային արժեքները, եւ կարողանում ես զարգացնել տնտեսությունը, հակառակ պարագայում, երբ որ դու հիմնում ես միայն նյութականի վրա, դու նաեւ չեմ ուզում այդ բառը ասեմ, բայց այնուամենայնիվ կառուցում ես բարոյազուրկ անարժեք հասարակություն, որը նաև դիմադրողունակ չի լինում ընդհանրապես որևիցե հարցում։ Հիմա նայ, Նարեկ, այդ քո ասացի վիզուալ պատկերացումը, երբ որ պատկերումը, երբ որ ասում ես նյութականը, այսինքն տնտեսական բարեկեցությունը, հոգևորը եւ քաղաքականը, այդ ամեն ինչի միահյուսումը գիտես որն է, օրինակ իմ կարծիքով, անի մայրաքաղաքը։ Տես գեղեցիկ, այսինքն պետության մայրաքաղաք, եկեղեցիներ, հզոր ճարտարապետություն, եկեղեցու կողքին պալատ, Մետաքսի ճանապարհի վրա գտնվող առևտրային մեծագույն քաղաք, հիմա այդ քո ասած ամեն ինչը կա։ Այսինքն եւ Մետաքսի ճանապարհից կոպիտ ասած այն ժամանակվա հարկերը ու турքերը, հարկերը եւ հոգեվոր հազարավոր 1001 եկեղեցիների քաղաք պայմանական թագավորական պալատ, հզոր պարիսպներ, Սմբատաշեն եւ այլն, Աշոտաշեն եւ այլն, այսինքն պետականություն ցույց տող, չէ՞, այն ժամանակվա պարիսպները նայում ես, այդ զգում ես ինչ որ բան։ Հիմա այդ ամեն ինչը համադրված է Բաքրատունյաց քաղաքակրթության մեջ եւ մայրաքաղաքի մեջ, բայց մեկը մյուսին դեմ չէին ասում, գիտեք ինչ, այս պարիսպները քանդեք, բաներ էս եւ այլն, թողեք մենակ ճանապարհը եւ այդ ճանապարհից ստացած հարկերը։ Հիմա մի հատ այդ այլասերման մասը ուզում եմ ասեմ նոր էլի անցնենք առաջ։ Հիմա ինչ որ պատկերվում է մեզ, ինչ որ ներկայացվում է մեր հասարակությանը, դες եւ ինչ որ նոր բան են փորձում անել, այսինքն այս իշխանությունների խոսքը Փաշինյանական իշխանության մասն է, որ գիտեք ինչ Ժորժ ջան, այդ հոգեվոր նյութակ բաներից հրաժարվեք, պատմական Հայաստան բան, Արարատ սար եւ այլն եւ այլն։ Ամեն ինչից հրաժարվեք, դրանք ռևանշիզմ են, վտանգավոր են, SNN-են։ Դուք սահմանափակվեք ես 29743-ով ու ինչ են բանան։ Հիմա այս վերջի նորամուծություններից, որ հիմնի ժամանակ պետք է ձեռքը դնեն սրտին եւ կանգնեն։ Հիմա լավ, այդ որ ցմփն է, էլի, այսինքն այս ձևականություն, ինչ է ձեռքը դնում սրտին եւ լսում այդ հիմնը, որովհետեւ էլի եսենինի բանն է, դու այն երաժշտությունն ես լսում, որը պատկերում է քեզ եւ խորհրդանշում է այն տարածքը, որի համար կարող ես զոհվել եւ որի կենացը կարող ես խմել, չէ՞։ Այսինքն, բայց դա ինչ որ sense դու փորձում ես դրան հոգեվոր ինչ որ բաներ տալ, բայց դա չի ստացվում հիմա այս իշխանությունների պարագայում, որովհետև դու ասում ես իմ համար արևմտյան Հայաստան դա հոկտեմբերյանն է։ Ասում ես, երբ որ ես ասում եմ արևմտյան Հայաստան, նկատի ունեմ Արմավիրի մարզը։ Դա հասկանում ես որևէ հայ
չի այդպես ընկալում, որտեղ որ անգամ այդ ասողները վստահ եմ, որ ասում են Արևմտյան Հայաստան, հիշում են, որ մինչև իշխանության գալը իրենք Արևմտյան Հայաստան ասելով հասկանում էին Արաքսից այն կողմ մնացած։ Հիմա մի հատ հետ գնանք շատ, մեր ոնց ասեմ, նախահորը Հայկ Նահապետին։ Եվ այդ բանաձևը տեղից փորձենք հասկանալ։ Հայկ Նահապետը թողեց ժամանակի եւ քաղաքաբանը ամենասարգացած, Բաբելոնը եւ ասեց ես ուզում եմ իմ տարածքում, այսինքն հայրենիքի գիտակցում, սա է իմ հայրենիքը եւ ես սրա համար ոչ միայն պատրաստ եմ զոհվել, այլև այս տարածքում եմ պատկերացնում իմ ինքնորոշումը, հա, եւ այդ Հայկի բելի եւ այլն այդ ամեն ինչը մեսեջներ են կամ ասենց ասեմ ինչ որ գաղտնագրեր են մեր ժողովրդի ընկալման, որ ես քո հայրենիքն է, էսա քո տարածք։ Հիմա բայց նայեք, այս գանքը, որ սկզբից ասում երջանիկ են այն ազգերը, որոնց հոգևոր հայրենիքն ու իրական քարտեզով հայրենիքը իրար համընկնում։ Բայց այդպիսի ազգեր շատ քիչ կան։ Հիմա նույնիսկ ռուսները, Ռուսաստանը, հա, մինչև 2022 թվական, եթե այդպես էր մտածում, կամ մինչև 2014, հետո անկարծ հիշեց, որ ինքը լիովին երջանիկ չի, որտեղ Ղրիմը կարծես թե իր հոգևոր հայրենիքը իրական իր ֆիզիկական հայրենիքի սահմաններում չի։ Հետո հիշեց Դոնեցկը, բանը եւ այլն։ Հիմա այս կոնտեքստում մի հատ արի բանի մասին հիշենք։ Մենք այդ երջանիկ ազգերից չենք։ Մեր հոգևոր հայրենիքն ու ֆիզիկականը շատ քիչ են իրար հետ համընկել։ Բայց դա չի նշանակում, որ դու պետք է մոռանաս քո հոգևոր հայրենիքը եւ պատկերացնես միայն նյութական հայրենիքը։ Մենակ նյութի վրա հենված հայրենիքը, որովհետեւ ամեն ինչից, եթե դու հանում ես հոգևորը, այդ ամեն ինչը դառնում է սովորական եւ դա չի կոչվում հայրենիք եւ դա չի կոչվում արտասովոր։ Հիմա տես երկու օրինակ եմ ուզում բերել, տարբեր օրինակներ։ Մեկը երեք իմ ընկերոջ հետ իրանագետ պրոֆեսոր Վարդան Ոսկանյանի հետ խոսում ենք, մի շատ հետաքրքիր օրինակ բերեց, նույնիսկ մի տեղ հրապարակային էլ ասեց, նայ, այդ հոգևոր եւ իրական ճակերտավոր ասած, բայց իրականում նյութական հայրենիքների բախման մասին։ Հիմա Մեսրոպ Մաշտոցը, արեք, մեր ազգի հավաքական սուրբն է, չէ՞, մեզ այբուբեն շնորհած, մեզ կրթության ուղի տարած, եւ այլն, Մեսրոպ Մաշտոց։ Հիմա ասում ենք Մեսրոպ Մաշտոցի օրինակով մենք տեսնում ենք 3 տարբեր հայրենիքի տարածքներ, որոնցից ընդամենը մեկն է հիմա գտնվում Հայաստանի Հանրապետության տարածքում։ Նայեք, Մեսրոպ Մաշտոցը թաղված է Օշականում, այստեղ Արագածոտնի մարզ չէ։ Մեսրոպ Մաշտոցը ծնվել է Մուշի Հացեկաց գյուղում, որը հիմա Թուրքիայի տարածքում է։ Մեսրոպ Մաշտոցի դասավանդման վայրերից մեկը Արցախի Ամարասն է։ Հիմա, երբ որ մենք ասում ենք Մեսրոպ Մաշտոց, կարող ենք արդյոք նրան տեսնել ոչ իր ծննդավայրում, Տարոնում, որտեղ Մեսրոպ Մաշտոցն է ծնվել եւ ստեղծագործել Մովսես Խորենացին, որտեղ քրիստոնեությունն է ընդունվել, որտեղ Դավիթ անհախտն է գործել եւ որի գերեզմանը Առաքելոց վանքի բակում էր եւ այլն։ Չենք կարող, չէ՞։ Կարող ենք պատկերացնել Մեսրոպ Մաշտոցին առանց իր վարդապետությամբ, առանց իր մանկավարժական գործունեության, որի թիրախներից մեկը Արցախ աշխարհն էր, չենք կարող։ Հիմա ինչ մենակ հիշենք, որ Մեսրոպ Մաշտոցը թաղված է Օշականում, չի լինի, այսինքն հիմա ինչ դասագրքերից հանենք, ասենք Մեսրոպ Մաշտոցը ծնվել է, բայց չասենք հանկարծ, որ Հացեկաց գյուղում, որտեղ դա կլինի ինչ որ ծնվել է, պրետենզիա։ Այդո ասենք Մեսրոպ Մաշտոցը դասավանդել է, բայց հանգարց չասենք Արցախում։ Կարող ասենք մանա, Մեսրոպ Մաշտոցը ծնվել է ժամանակակից Թուրքիայի, չգիտեմ ոնց է հիմա այդ իրանց բանը, Սանջակա վիլայեթը ինչ է, չգիտեմ։ Մուշի նահանգն է։ Մուշի նահանգի, ասենք, Հասիկ են ասում։ Հասիկ գյուղում դասավանդել է ժամանակից Ադրբեջանի, ուրեմն եւ այլն։ Չի լինի, այսինքն ստացվում է, չէ, բայց ստացվում է բան աղճատված վիճակ։ Դրա համար այս եթե որ զարմացնում է պրոֆեսոր։ Չէ, ես հանրության հետ եմ այսպես խոսում, հա։ Ստացվում է բան վիճակ։ Հիմա երբ որ մենք այս հոգևոր հայրենք, հիմա մենք երբ որ ասում ենք Մեսրոպ Մաշտոցը Տարոն աշխարհում է ծնվել, չգիտեմ, մեծացել, կրթություն, դա նշանակում է մենք Թուրքիայից հողային պահանջենք,
ներկայացնում Թուրքիային։ Իհարկե ոչ։ Մենք խոսում ենք հոգևոր հայրենիքի մասին եւ այստեղ մի հատ ուղղակի ռեմարկ ան։ Ինչի են մարդիկ ուխտագնացության գնում Արևմտյան Հայաստան։ Ինչի են գնում Կիլիկիա։ Ասենք մարդիկ ինչի են գնում Դիլիջան Չէ, բայց Դիլիջանը պետք չի հակադրել, ասենք Մուշի հետ։ Չէ, ես ցիտում եմ մեր առաջնորդի խոսքերը։ Ուրեմն ինչ են հակադրում։ Նայ, օրինակ ինչ են մարդիկ գնում քո հայրենի Բայազետ, հա։ Ինչի է գնում։ Բայազետ, որովհետեւ ուխտի են գնում։ Այսինքն, այդ մարդիկ ինչի չեն ասում, լավ, ավելի լավ է, չգնանք Բայազետ, գնանք միայն Վիեննա։ Գնանք Վիեննա միայն կամ գնանք Սանկտ Պետերբուրգ, գեղեցիկ այսպես ճարտարապետություն տեսնենք։ Նրանց մոտ բանը չէ, այդ գիտակցումը հայրենիքի, հոգևոր հայրենիքի, ասում են գնանք մի հատ Մշո առաքելոց եկեղեցին տեսնենք, ավերակները տեսնենք։ Ինչ են գնում Վանի Աղթամար կղզու Սուրբ Խաչ եկեղեցի։ Այն անհամ տառեքները ուտում են։ Ինչի համար է այս վատ ձուկը։ Ինչի համար, դրա համար այս կոչվում է, հենց է կոչվում է հոգևոր հայրենիք։ Այսինքն, հիմա մի քիչ դու այդ երկու ворթի պատմությունը гիտես, որ ասես знаешь, сынок, есть такое понятие родина։ Հա, բայց դա մի քիչ շատ նատուրալիստական եւ այո, մի քիչ չեմ պատրաստում պատմել, բայց այդ վիճակն է։ Բայց բանը, նարեկ, նա այս դեպքում դու հոգևոր հայրենիքը ու քո իրական հայրենիքը իրար չես հակադրում, ասում ես դե հիմա այսպես է ստեղծվել, այսպես է իրավիճակը ստացվել։ Եվ այս կոնտեքստում այ ես կարող եմ մի քիչ ինձ հիմա այս պայն մեղադրեն ինչ որ բան ռոմանտիկ հայրենասիրական, բայց ասենք նժդե օրինակ ասում եմ տարածքներ կան, որ քո ենթակայության տակ չգտնվելու պարագայում էլ անգամ քո ազգի չեն դադարում լինել քոնը։ Հիմա արի այսպես հասկանանք, էլի։ Հիմա Արցախի Ստեփանակերտին, եթե նույնիսկ ես ուրվական քաղաք որպես վիդեոները դու տեսնում ես, դու դա համարում ես օտար քեզ։ Իհարկե չէ, ինչ որ պատկանելություն ես, չես զգում, բայց այդպիսի պատկանելություն կարող ես գալ Ռեյկյավիկի հանդեպ։ Ոչ, որովհետև դա քո հոգևոր հայրենիքն է։ Բայց հիմա չենք ասում եկեք հիմա տանկերը խոտ տանք գնանք մտնենք Ստեփան, այդ չի, բայց դու եթե մարդուն զրկում ես քարոզով իշխանության, հա, այսօրվա պետական, իր հոգևոր հայրենիքի մասին անգամ հիշելուց ու մտածելուց, դու պատկերացրու երիտասարդ սերնդի առջև ինչ մեղք է գործում, որ իրենց զրկում եք իրենց պատմության մի հատվածից։ Սիրելի պրոֆեսոր, իրենք քարոզ չեն անում, իրենք իմպերատիվ կամաց ստեղծում են մի իրավիճակ, որտեղ Արցախի, մեր զոհերի, մեր 30-ամյա պատմության, մեր հազարամյա պատմության մոտիկ եւ ամբողջական պատմության մասին խոսելը, հիշելը, դրա ավանդույթների տարածումը, պատմական հիշողություն, ինչքան զզվում է այդ բառը պատմական հիշողություն, որ ինձ հետ մշտապես ասոցիացվում է կորուստների ցեղասպանության հետ եւ այլն։ Չէ, պատմական հիշողությունի նկատի ունեմ, այսինքն մեր կորուստների դրան։ Անի մայրը քաղաքը հիշի փառավորվի։ Կորուստների տրամաբանության մեջ ունեմ։ Այս կա հիշում ես Անի մայրը քաղաքը, բայց 5-ակի ցավ ես ապրում, որ Անի մայրը քաղաքը այսօր գտնվում է Արազից այն կողմ, էլի Արաքսից այն կողմ։ Դրա հետ միասին իրականում նա է, էլի, այսինքն մենք մեր սերունդը շատ եւ երջանիկ եւ դժբախտ սերունդ է, երկուսը իրար հետ, էլի, ընդ որում բացարձակ երջանիկ եւ բացարձակ դժբախտ։ Բացարձակ երջանիկ, որովհետեւ դու մի քիչ կանչ տարիքովից մեծ լինելով ավելի հասուն տարիքում, ես ավառավել երեխա մանուկ հասակում, երբ որ օրինակ կարծեմ մեկ անգամ պատմել եմ սա եթերում, ոչ երկրորդ անգամ եմ պատմել։ Մենք այդ ժամանակ ապրում էինք ընտանիքով, բանում, հարավ-արևմտյան թաղամասում, որը հայտնի է եղբայրական Բանգլադեշի Հանրապետության անվանումով, ու մեր տներից, խոսքս 90-ականների մասին, հա, մեր տներից, մեր պատուհաններից երևում էր եռաբլուրը։ Որոշակի հեռավորության վրա, բայց երևում էր։ Ու դե, այսինքն մենք խոսում ենք, ասենք 92, 93, 94 թվականների մասին, այդ ժամանակ ես 5, 6, 7 տարեկան երեխա էի, որը անընդհատ ոնց որ հիմա իմ երեխաները ինչուների մեջ է, ինչու է այսպես, ինչու է այնպես, ինչու սենց։ Եվ այլն դե բնականաբար նայում եմ, տեսնում եմ, ասենք մեծ ինչ-որ զինվորական մեքենայով բերում են ինչ-որ մարդկանց, հա, օդ են կրակում, ինչ-որ զինվորական հագուստով մարդիկ եւ այլն, ու անընդհատ ծանոթներից հարցում են ինչ է կատարվում։ Դե իրենք բնականաբար փորձելով երեխայի իմ ներաշխարը
ընկալելով եւ հաշվի առնելով պատմում են ինչ որ բաներ, որ պատերազմավոր էսա որ այն նաեւ այլն ու ես անդադ հարցում եմ ով է հաղթում, մի օր հայրս ասաց մենք ենք հաղթում, ես էլ վազում եի դեպի այդ երրաբլուր երեխաներով գնում էինք այդ ընկած պարկուշներն էինք հավաքում կռիվ այս կոմենկոմ խաղալ եւ այլն ինչ որ շրջան հետո ես իմացա օբյեկտիվորեն ցեղասպանության մասին, որ մենք ցեղասպանության մի կողմից ցեղասպանության հետևանք ենք կեսենք, բայց ես արդեն ունեի հաղթանակացի այդ հանգամանքը հասկանում ես, այսինքն արժեքային բանը ունեի ու չէի հասկանում իմ մյուս կիսագունդը ոչ մի կերպ չէր կարողանում հասկանալ ոնց է հնարավոր որ մենք ստեղ հաղթել ենք, այնտեղ մեզ եսիրի պես տարել են, հա, ստրուկի պես տարել են ու մորթել են, ինչ չի եղել դիմադրություն։ Վերջ դրա պատճառներն ու բաները արդեն ավելի վաղ հասուն տարիքում եղավ։ Ու ինչ եմ ասում մենք երջանիկ ենք եւ դժբախտ ենք։ Երջանիկ ենք այն առումով որ թոթափել էինք այդ ցեղասպանվածի բանը դաջվածքը որպես այդպեսի որ մենք վերջապես արժանապատվություն արժեքներ ունեցող հասարակություն ենք, որը կարողացավ ստեղծել պետություն, իսկ պետությունը կարողացավ այսպես ասենք պատմական արդարություն վերականգնել ու Արցախը մեծ հաշվով միավորել Հայաստանին, հա։ Ու դժբախտ ենք այն առումով, որ նաև մեր միջին տարիքում այլևս տեսանք այն ողբերգությունը, ինչը որ տեսանք։ Հիմա գալով հայրենիքներին, այդ ես շատ էլի ուզում եմ այդ արժեքային բարոյական բանի մասին խոսել, էլի։ Վերջի վերջո ինչ է, հա, ես այն ասում հայրենիքը մի տարածք է, որի համար արժի կենաց խմել եւ որի համար արժի զոհվել։ Այսինքն դա ինչ է նշանակում, որ սա մի տարածք է, որին դու չես նայում ռացիոնալ աչքերով, ու նայում ես իռացիոնալ աչքերով։ Բայց հիմա ասում են դու սարքում են քո համար մի տարածք, որին նայում ես, նայես ռացիոնալ աչքերով։ Հենց այդ եմ ասում, հենց դրա մասին։ Եվ կարող ես չնայել։ Հենց դրա մասին եմ խոսում։ Այսինքն ինչ է նշանակում իռացիոնալ աչքերով, դա նշանակում է, որ քո եւ քո ապրած հողի տարածքի մեջ կա զգայական, անտեսանելի, սենտիմենտալ, հուզական եւ ոչ բանական մի կապ։ Այսինքն այդտեղ բանականությունը ոչ մի կապ չունի։ Երբ որ ես նայում եմ, ասենք, օրինակ, ինչ որ մի եկեղեցու եւ իմ մոտ ջերմ զգացողություններ են արթնանում, սա բանականություն չկա, այստեղ կա իռացիոնալիզմ, այսինքն ես հուզական, այո, հոգեվոր, այո, հոգեվոր, բայց այսինքն դու բանականությանն ես նայում, հա, ինչ որ եւ Աստծո տանն է։ Հա, բայց դու նայում ես Աստծո տանը, այո, դու նայում ես Աստծո տանը, բայց դա արդեն հոգեվոր արժեք է, ոչ թե ռացիոնալ տենց ինչ որ եսի ինչեւ այլ։ Հիմա դրա համար Արարատին ասում են բիբլիական։ Հա, այսինքն գրեհիկ մատերիալիզմ չի էլի, որ ինչեւ չես տեսնում, չես շոշափում, չես մանում, իսկ դա մի բան է, որ առանց շոշափելու դու զգում ես, հավատում ես քո էության մեջ։ Կամ գրքին ոնց են նայում, ոնց են մոտենում, նույն ձևը չես վերցնում, հա, ինչ որ ասենք երեք հրացանակիրներ ասենք օրինակ։ Բայց այստեղ կան չէ ԿՊԱ-կանների ձևակերպը, դա այդ ինչ գիրք է այն բանը։ Դե իհարկե կան։ Հիմա նրանք դարձել են պատարակացեր ուխտաերտի անդամներ։ Մեծագույն հավատացյաններ, հա, ի վերջը։ Այսինքն նշանակում է, որ հայրենիքի եւ կամ պետության ու ես չեմ հակադրում դա, քո պետության, քո հայրենիքի եւ քո միջև կապը իռացիոնալ է։ Երբ որ դա վերածվում է ռացիոնալի, այսինքն դու սկսում ես օրվա իշխանությունների քարոզով առաջնորդվել։ Ինչ է ասում մեր առաջնորդ Նիկոլ Փաշինյանը։ Ես չգիտեի որ քո առաջնորդն այսօր մեր ասելով նկատի ունեմ հայ ժողովրդի հավաքական առաջնորդ էլի համաձայն չեմ խոսել Նիկոլ Փաշինյանը կամ մարդ որ հավակնում է դառնալ հայ ժողովրդի հավաքական առաջնորդ Բրեժնևյան որոշակի այսպես մոտիվներով, հա, Նаш Դարագոյ Լեոնիդ Իլիչ, Նаш Դարագոյ Նիկոլ Վովայևիչ, ինչա բանանում, ասում է հետեւյալ, ասում այստեղ հաց, այստեղ կաց։ Այսինքն ինչ է նշանակում, որ ինքը մեր սիրելի եղբայրներին եւ քույրերին իր տերմինոլոգիայով առաջնորդվենք, ասում է, որ քո Հայաստանի Հանրապետությունում բնակվելու հիմնական եւ եթե ոչ միակ մոտիվը հացն է։ Ես էլ հարց եմ տալիս մեր սիրելի Նիկոլ Վովայևիչին կամ եւ այսպես շարունակ։ Եթե մոտիվը հացն է եւ որևիցե այլ արժեք գոյություն չունի իմ եւ Հայաստանից միջև, այդ պարագայում երկու հարց ունեմ։ Ա. Ով է ասել, որ ես ասել եմ միջին վիճակական հ քաղաքացին։ Ավելի լավ հաց չեմ վաստակի ոչ Հայաստանի Հանրապետությունում։ Օրինակ ասենք Եվ այդ դեպքում ինչի պիտի ձեռքը դրած սրտից լսես Հայաստանի Այո, օրինակ ասենք Թրամփի երազած Գրենլանդիայում, ասենք ինչի ես Գրենլանդիայում չեմ կարող ավելի լավ հաց վաստակել,
քան Հայաստանի Հանրապետությունում։ Որն է պատճառը, որն է խնդիրը։ Լեզու չգիտեմ, բան չենք սովորեմ։ Դրանք բոլոր տեխնիկական հարցեր են, ինչպես ասում էր դասականը։ Դասականին ամեն հաղորդմանը հիշում։ Ամեն հաղորդմանը հիշում ենք, բայց նա նայում է մեր հաղորդումները ու հետո վերջում ոչ մի արձագանք չի տալիս։ Դասականը Ռուբեն Վարդանյանն է, դել ֆիքսեն։ Այո, բայց պատմաբան հրապարակախոս։ Այո, երկրորդ հարցը, այսինքն ֆիքսեցիք, չէ՞, եթե հացի խնդիր է, ապա հաց կարելի է վաստակել ոչ Հայաստանի Հանրապետությունից դուրս։ Երկրորդ խնդիրը, եթե Հայաստանի Հանրապետության, այսինքն իմ պետության հիմնական եւ միակ խնդիրը ինձ հացով ապահովելն է, իր քաղաքացուն։ Այսինքն զրկել հոգևոր արժեքներից, զրկել պատմությունից, զրկել քո ազգային ինքնությունից, զրկել քո չգիտեմ, պատկերացումներից, երազներից եւ այլն, ամեն ինչը հանել, հա, այս ամբողջ հոգևոր հատվածը հանել, եկեղեցին բան եւ այլն, այս ամեն ինչը տենց ասպատակել, պղծել, ձեռ առնել, մարգինալացնել ու հանել իմ մեջից։ Ու ասել ես քեզ հաց եմ տալու։ Ես էլ հարց եմ տալիս այդ բaragայում։ Իսկ ով է ասել, որ սիրելի Հայաստանի Հանրապետության կառավարություն ինձ Հայաստանաբնակ հայիս ապրելով Հայաստանում ավելի լավ հաց կարող ես տալ դու, այլ ոչ թե Հայաստանից գտնվող արևելյան կամ ասենք արևմտյան հարևանը։ Այսինքն այս բaragայում Թուրքիայի եւ Ադրբեջանի մասին է խոսքը։ Ասել կուզիս, ես ասում եմ մի բան, որ այս պահին մեծ հաշվով կատարվում է։ Այս պահին մեծ հաշվով ինձնից հանում են իմ հոգևոր բարոյական, շատ կարևոր է, բարոյական արժեքները, բայց դրա փոխարեն ասում են, տես, որ դու սուս մնացիր, Ադրբեջանից էժան բենզինի վառելիք է գալիս, այ շվատարը 100 դրամ պակաս ես լցնում։ Օրինակ, եթե մի քիչ է սուս մնաց, ձենդ մի քիչ էլի չասես, հանգարց, չխոսես ոչ մի բան չանես։ Հեսա Թուրքիայից սահմանը կբացվի, դու եւ պրոֆեսոր Ռուբեն Մելքոյանը կնստեք մեքենա, կգնաք օրինակի համար Ղարսում, Ղարսի խորոված կուտեք ու հետ կվերադառնաք։ Արա քո ուզածի ինչ է ուրիշ։ Լսի, Ղարսի խորոված ասցիր, Չարենցին հիշեցի, շում հետ վիճելիս։ Կարսը թողած Գարսիափին եւ հայինի երկիրը։ Այդ ուրիշ բան։ Դու շոպերա։ Ասում է Ղարսի շաշլիկ կուզես։ Կարծեմ Գուրգեն Մահարի հետ ինչ։ Ասում է գնանք Ղարսի շաշլիկ ուտենք, սովետական միությունում ներ։ Ու այդտեղ ասում է Ղարսը թողեցինք, Ղարսի շաշլիկը պահեցինք։ Այսինքն էլի նյութականի վրա, այսինքն մենք այն հոգևորը չպահեցինք։ Դե հիմա էլ ասենք Ղարաբաղի բանն ենք ուտում, չգիտեմ, ժինգալով հասնում։ Հա, ու այտենց կարող վաղը լինի, կարդեմ կարող է լինի արդեն Շուշի ռեստորան, Հադրութ, Պանդոկ եւ այլն ինչ։ Չէ, հիմա այս իշխանություններով դա էլ թույլ չէ, դա հելեյում կլինի։ Այտենց։ Հիմա նարեկ այս կոնտեքստում էլի մի հատ պիտի այտենց գրական, գեղարվեստական զեղում անեմ։ Բայց դու չգիտեմ, Արմենիան Հայաստանում եղել ես թե չէ։ Չէ։ Այսինքն այդ տարածքը ես մանկական ռոմանտիզմ ունեի, երբ որ առիթ էր լինում գնալու Արևմտյան Հայաստան, ես ասում եմ ես իմ հայրենիք դուրս չեմ գնա։ Հիմա էլ արդեն այլևս դա կարծեմ մի քիչ ավելի կուսակցական բան է, պատկերացումներ են, դա ինչ որ ռոմանտիկ բան էր, պատկերացում էր, հիմա էլ անկեղծ ասած այս ջարդված, կորցված իրականությունը մի տեսակ չեմ ուզում գնամ, որտեղ հիմա մի քիչ ավելի դժվարել է բոլոր առումներով, բայց ես առաջին անգամ Անի պարիսպները, Անի ավերակները տեսել եմ 88 թվականին, երբ հայրս ինձ տարել էր սահմանային ուղեկան։ Այդ ես էլ եմ տեսել, այդտեղից տեսել եմ։ Հեռադիտակով նայել եմ։ Ես նաև այդ կներես սարի վրա գրված էր հսկայական երջանիկ են Թուրքիացում, այդ ես դա չէի նայում, ես Անի ավերակներին էի նայում եւ այլն, եւ հիմա այստեղ հարց էլի 8 տարեկան սովետական միության քաղաքացի ես։ Ինչու էր իմ մոտ առաջանում, ինչու ես գնում այդ քարերը նայելու եւ ինչու էր դա ինձ համար առանձնահատուկ, որովհետեւ դա հենց այդ հոգեվոր հայրենիքն է, որ արդեն ոչ միայն ընտանիքից, գեներից եւ այլն, այլև կրթական համակարգով դու արդեն սկսում ես, բացում ես այբենարանը, տեսնում ես, որ Մեսրոպ Մաշտոցը ծնվել է Արաքսից են կողմ գտնվող Մուշում եւ այլն, հասկանում ես այդ ամեն։ Հիմա այսօր եթե նաև նարեկ կրթական բաղադրիչից հանում են այդ հոգևորը բոլոր իմաստներով, հա, եթե դուք հիմա ուզում եմ հասկանալ ինչ սերունդ ենք դաստիարակում, մենք չէ, այսինքն կրթության այդ կազմակերպիչները, հա, կրթական քաղաքականության ինչպիսի քաղաքացի է լինելու 10 տարի, 20 տարի հետո, այսինքն մարդ, որը ինչն է միայն կարևորում եւ ինչպես կարող է լինել հոգևորից զուրկ
մարդ, քաղաքացի եւ ինչպես կարող է լինել հոգեվորից զուրկ մի տարածք եւ դա անվանվի հայրենիք, ինչպես դու ես դասակարգը մոտավորապես պատկերացրեմ 15 տարվա, 10 տարվա, եւ սարսափելի բաներով եմ ասում, ֆատատեսական նոտաներով հուսամ դա չի լինի։ Մի 10 տարի հետո, 15 տարի հետո Հայաստանի Հանրապետության, ասենք օրինակ, պատմություն որ դասարանից են ասում, 4, 5-րդ չեմ հիշում, 6-րդ ընդհանրապես, մեր ժամանակ 6-րդից են ասում, հա։ Ասենք 6-րդ դասարանի աշակերտը բացում է Հայաստանի պատմություն գիրքը գրված է հետեւյալը. 1980 թվականին հայ ժողովուրդը տրվելով Սովետական միության հատուկ ծառայությունների կողմից ներդրված ռևանշիստական եւ ազգամիջյան բախումների սադրանքին գնաց եղբայրասպան պատերազմի Ադրբեջանի Հանրապետության հետ փորձելով օկուպացնել այդ երկրի 20%-ը 30 տարի շարունակ այդ թևի վրա Հայաստան եկան, իշխանության եկան մարդիկ, որոնք որ թալանեցին, գրփեցին, հարստացան եւ փաստացիորեն օկուպացված հումանիտար աղետ առաջացին Ադրբեջանի մեջ 2018 թվականին մեր առաջնորդը եկավ իշխանության ու առաջնորդը արդեն ծերունազարդ, ալեզարդ նկարն է դրվելու, եկավ իշխանության եւ վերջապես վերջ դրեց օկուպացիային եղբայրական Ադրբեջանի Հանրապետության, լուծեց բոլոր խնդիրները, բերեց խաղաղություն Հայաստանի ժողովրդին։ Այ մոտավորապես այս տրամադրությամբ գիր կա լինելու։ Ես չեմ ուզում այս քո։ Ես հիմա պրոստոգրես ինչից եմ վախենում, որ այս հատվածը մենակ կարող է կտրեն, այսինքն մտածա ես դες բան եմ ասում, բայց չեք կարողանալու, ես ամբողջ կնկտ։ Ես չեմ ուզում այդ քո ողբերգական ֆանտազիայի տրվել, բայց իմ ասածը ասեմ ավարտեմ այս հատվածը։ Դե մեր օպերատորը այս բային Վարիկը Փանոյան ժպտում է, որովհետև կարծես թե համաձայն է իմ ասացի հետ։ Նայ, եթե ես երբ որ եղել եմ Արևմտյան Հայաստանում, եւ շատ հետաքրքիր զգացողություն է լինում, երբ որ դու գնում ես կիսավեր հայկական գյուղ, կամ մտնում ես Կարս քաղաք, կամ մտնում ես Վան քաղաք եւ այլն, այդ հարազատության զգացողություն միանշանակ, ֆանտաստիկ եւ ոչ միայն իմ մոտ, հազարավոր մարդկանց ովքեր գնացել են եւ ովքեր գնում են իդեպ։ Եվ այստեղ որ ուզում եմ այդ գրական շեղումը անեմ, Մուշեր Գալշյանի էլի շատ հետաքրքիր խոսքեր կան, որ ասում է հողը իր տիրոջը չի մոռանում։ Ինքը դարերով, տարիներով սպասում է եւ տիրոջը ընդունում է հենց տիրոջ պես, երբ որ հետ է գնում, այսինքն մի անբացատրելի քո ասած իրացիոնալ պատկանելություն եւ այլն։ Հիմա այս ամբողջից հետո մի հատ գիտես ինչ է ուզում նաեւ ասել, երբ որ այդ հոգեվորը հանում ես ինչ որ երևույթներից կամ երբ որ հոգեվորը ներարկում ես, դա դառնում է բացառիկ։ Օրինակ մի հատ sense շեղում եմ ուզում։ Նա Երևանում սովետական շրջանում, հետո արդեն 90-ականներին եղել են մի քանի բացառիկ սրճարաններ, որոնք համարվել են բոհեմի հավաքվելու վայրերը, չէ՞։ Պապլավոկը, Կազիրոկը, Ֆորշը երկում է, չէ՞, սա Պապլավոկն է, սա Կազիրոկը։ Ինչով էին դրանք հատուկ եւ ինչու է տեղից անցնելուց, օրինակ ես միշտ sense ինչ որ ակնածանքով եմ նայում, որովհետեւ դրանք բացի սուրճից, թեյից, համադամ ուտեստներից կամ չգիտեմ խմիչքից, նաեւ ինչ միջավայր էին, մտքերի, չգիտեմ արվեստագետների եւ այլնի միջավայր էր, այսինքն հիմա ինչու է Ֆորշը երգում Պապլավոկի մասին եւ արդյոք պատկերացնում ես 10 տարի հետո որևէ մեկը երգելու է ջրվեժի ռեստորաններից որևէ մեկի մասին, չէ՞, հնարավոր չի, չէ՞, պատկերացնել, ասենք կամ նույն Ղարսնույի դիրը հաստատ անվանափոխելու են որպես ռևանշիստական փոս։ Չէ, ամեն դեպքում ինչ որ առանձնահատուկ բանի որպեսի դառնա, պետք է իր մեջ ինչ որ հոգեվոր բաղադրիչ լինի, չէ՞։ Բայց դրա համար երբ որ դա հանում ես, դառնում է սովորական սրճարան։ Նայեք, հիմա այս բանի մեր այսպես պատմագիտական եւ հուզական անցումից մի հատ գանք իրական այսօրվա քաղաքականություն, հետո առաջարկում եմ մի հատ եկեղեցու հատվածին հոգեվոր հայրենիքի կոնտեքստում անդրադառնալ եւ այո, փորձենք բանալ։ Հիմա նայ կարող ենք համարել, որ աշխարհում այսօր պրագմատիկ քաղաքական գործիչներից օրինակ 3-ին թվարկենք, չէ՞, Թրամփ, Պուտին, Էրդողան։ Որևէ մեկը չէ, այս 3-ի մասին եմ ուզում։ Որևէ մեկը չի կարող ասել, որ նրանք ռոմանտիկ են, որ նրանք ինչ որ տարված են, չգիտեմ ինչ գաղափարներով, ոչ պրագմատիկ եւ այլն, հա։ Բայց Թրամփի պարագայում լավ դե հիմա ասենք ուզում եմ բանը գրավի ինչ անի Նորվեգիային ասել իսկ բան չտակ պատերազմ կա այդ։ Հիմա ինձ հետ եմ ասում, նայ։ Ինքը ասում է
այսպես իրական եւ հոգեվոր հայրենիքների մի քիչ թրամփյան ոճով, հա, աղճատված, ասում է Գրենլանդիան պետքա իմը լինի եւ իր էջում դնում է սրտի Գրենլանդիայով, հա։ Այսինքն ասում է ես չեմ կարող մոռանալ իմ սրտի Գրենլանդիան, բայց իրար կապ չունի ԱՄՆ-ի։ Նույն կերպ ասում է, չգիտեմ, Կանադան պետք է դառնա 51-րդ մեր նահանգը։ Պանամայի նեղուցը պետք է լինի Միացյալ Նահանգները։ Այսինքն սա ինչի մասին է, սա իրական Ամերիկայի, նյութական Ամերիկայի, հոգևոր Ամերիկայի բախում է, որ Թրամփը հոգի երազում է Գրենլանդիայի մասին, բայց դա այն իրավունքը չունի ինքը լեգիտիմությունը երազելու, որը ունեն այլ պետություններ եւ այլ ազգեր։ Հիմա Պուտինը ցարական այդ ինչ որ բաներով տարված եւ այլն, իդեպ հետարքիր է, որ ռուսական բանի մեջ էլ զորքը ոնց էր գնում պատերազմի։ Զավերու Զացարյա զայցեչիստը, այսինքն հետո դիրեկտը ծախեցին իդեպ հեղափոխությունից հետո։ Հա, բայց էլի եսենին էլ վերը ցար ացեչիստը, բայց հետո սովետի ժամանակի ասում էին զա Ստալինը։ Հա, ցարին հանեցին, հայրենիքը դե պահպանեցին, այսինքն Աստծուն էլ Ստալինով փոխարինեցին։ Դե հա, բայց էլի ինչ որ բան ասում էին, էլի, որ ինչի համար գնում էին պատերազմին։ Հիմա այս բանով Պուտինը տարված ամենուր, բայց այնուամենայնիվ երազում է Ղրիմի մասին, հետո չգիտեմ Դոնեցկի մասին եւ այլն, այսինքն ու Պուտինի խոսքը, այն որ աշակերտին հարցում ասում է որտեղ է վերջանում Ռուսաստանի սահմանը, աշակերտի մտածում է, ասում է մի մտածի, ոչ միտեղ չի վերջանում։ Այսինքն ինչ որ իր հոգեվոր հայրենիքը։ Հա, բայց դա աշխարհակալ պետությունների բանն է։ Հիմա գալիս եմ Էրդողանին, այս իշխանությունների սիրելի գործընկեր Էրդողանին, որի վախից դրթված իրենք ջնջում են Արարատ լեռը, իրենք ուզում են փոխել սահմանադրությունը, իրենք ուզում են ցեղասպանության միջազգային ճանաչումը դադարել, ամեն ինչ, այդ վախից, որ այս մարդը, բայց ասում են, գիտեք, ինքը շատ պրագմատիկ մարդ է։ Հիմա տեսեք, ես որպես մասնագետ, թուրքագետ ասում Էրդողանի ամենահաճախ կիրառվող տերմիններից, ասում կա իրական հայրենիք եւ կա սրտի հայրենիք։ Մեր սրտի հայրենիքը Թուրքիայի համար ասում չի սահմանափակվում Թուրքիայի այս տարածքով։ Օսմանյան կայսրությունն է։ Մեր սրտի հայրենիքի մեջ է Բալկանները, Բելգրադը, Սոֆիան, մեր Բաթումը, Երուսաղեմը, Դամասկոսը, Ղարաբաղը այդ ժամանակ ես վերջերս դրա մեջ մինչև 20 թվականն ակտիվ մտցրել էր այդ։ Այսինքն ասում մեր սրտի հայրենիքն է, բայց այդ տերմինն ասելով մի 10 երկրի տարածքային ամբողջականության դեմ բացահայտ Էրդողանը կարա դա անի։ Բացը չէ, հիմա Էրդողանը կարա թե չի կարա դա ուրիշ հարց է։ Հարցը այն է, որ ինչքան էլ դու լինես պրագմատիկ, միևնույնն է այդ հոգևոր հայրենիքի գաղափարը ունես։ Հիմա Թուրքի համար Դամասկոսը կամ չգիտեմ ինչը կա հասարակ քաղաքացու համար անկալի չի, բայց Էրդողանը դա ներմուծում է։ Ասում է, դա մեր հոգևոր հայրենիքն է։ Այդտեղից ծովերի մասին, որ սա մեր ծովային հայրենիքն է, մենք միայն ցամաքային երկիր չենք եւ այլն եւ այլն։ Ու նարեկ այս այսպես պրագմատիզմի, բայց իրականում նաեւ հոգևոր հայրենիքի փնտրտուքների մեջ աշխարհն է գտնվում։ Ու մենք հիմա ինչ ենք անում մենք։ Այսինքն մենք ասելով Հայաստանում ինչը տեղի ունեն։ Մեր առաջնորդը էլ ինչ։ Հա, ձեր առաջնորդը։ Հիմա մի հատ եկեղեցականի հետ կապված էլի կարճ մի քանի դիտարկում է։ Ուրեմն հոգևոր հայրենիքը հատկապես հայերիս պարագայում շատ ու շատ բաներով ասոցացվում է հայ առաքելական եկեղեցու հետ։ Ոչ միայն այդպես արարողակարգը, ինչի մասին մենք խոսել ենք, որ դրա մեջ կա մեր պետական արարողակարգի տարր, այլև եկեղեցին ինչով է մեր հոգևոր հայրենիքի այսպես խորհրդանիշ։ Նայ, ամեն Կիրակի մտնում ես եկեղեցի ու դու լսում ես այն լեզուն, որով խոսել է Մովսես Խորենացին։ 5-րդ դարում Մովսես Խորենացին այն լեզվով է խոսում, ինչ որ Կիրակի օրը դու լսում ես բոլոր եկեղեցիները։ Այդ լսում ես, չգիտեմ, տարը, այսինքն դու ինչ որ մի անգամից գնում ես այդ հոգևոր տիրույթ։ Ու այստեղ մի կարևոր փոքր դետալի մասն եմ ուզում խոսել, որը իր բնույթով միգուցե բանով է, արտակուս փոքր, բայց իրական փոքր չէ։ Հիմա նայ։ Արեք, մեր պատարագի մեջ հիշատակվում են սրբերը, չէ՞, այսինքն եւ ինչու են հիշատակում կաթողիկոսյան։ Տվյալ գործող կաթողիկոսի անունը ինչի են տալիս, այդ
արարողակարգը, այդ հոգևոր հայրենիքը եւ այդ հոգևոր հայրենիքի հորը, հայոց հայրապետին հիշատակելու համար։ Հիմա զուգահեռը ինձ մոտ միշտ գիտես ոնց է։ Ցարական Ռուսաստանի հիմնը, Բոժե царя храни։ Աստված պահիր կայսրին, հա։ Հիմա մեր եկեղեցիում հնչում է Վեհափառի անունը ամեն կիրակ։ Հիմա պատկերացրու, Նիկոլ Փաշինյանը պայքարում է հենց դրա դեմ, ասում է մի տվեք անունը։ Հիմա կարող ասեն ինչի ասում, լավ, չէ որ ինքը մենակ Վեհափառի դեմ չէ, ինքը ինչ որ սրբազանների դեմ էլ է, չէ պայքարում, բայց այդ թեմի սրբազանի անունն էլ են տալիս։ Հիմա Նիկոլ Փաշինյանը գնում է, ասենք, Շիրակ, ասում է Վեհափառի անունը մի տվեք, բայց Միքայել Սրբազանի անունը տալն է։ Հիմա ինքը հասկանում պայքարում է սիմվոլի դեմ, ինքը ոնց որ պայքարում է Արարատ Սարի դեմ, այդպես չթվա հասարակության, որ այնքան որ չի ուզում լսել կոնկրետ Գարեգին Վեհափառյան, սա սիմվոլիկ բան, սա հոգևոր հայրենիքի սիմվոլն է։ Եվ այստեղից իմ վերջին դիտարկումն եմ ուզում անել Նարեկ եւ փորձենք ամփոփել, հա։ Մենք պայմանավորվել ենք այսօր 1 ժամ խոսել, բայց չգիտեմ կստացվի թե էլի կանցնենք։ Ուրեմն ինձ որևէ մեկը չի կարող համոզել այն փաստի շուրջ, որ հայոց հոգևոր հայրենիքը, հայոց եկեղեցին, հայոց պատմական հիշողությունը Թուրքիայի ռացիոնալ թիրախներն են։ Այսինքն Թուրքիա պետության տարբեր տեսություններում, անվտանգային հայեցակարգերում, արտաքին քաղաքական հայեցակարգերում հստակ որպես թիրախ ֆիքսված է Հայաստանի պատմական հիշողությունը դուրս բերել, հայ առաքելական եկեղեցին թիրախավորել իր այդ եւ ցանցային կառույցով եւ իր այդ հոգեվոր հայրենիքի սիմվոլ լինելով եւ այս կոնտեքստում մենք տեսնում ենք, որ Թուրքիայի թիրախը, բացայտ թիրախը, հայկական հոգեվոր հայրենիք դարձել է ներկայիս իշխանության համար թիվ 1 հետաքրքրության եւ գործունեության այսպես հարթակներից մեկը եւ օգտվելով արդյոք չեմ կարող չանդրադառնալ շատ կարճ Պոլսո հայոց պատրիարք Սահակ Մաշալյանի վերջին տեքստին, որը իհարկե Սահակ Մաշալյանը լավ հոգեվորական է, բայց այդ տեքստը շատ վտանգավոր խութեր ունի իր մեջ եւ տեքստում գոնե ինձ համար երկու բան է ֆիքսում, որ ասում է Թուրքիայում ապրող Սահակ պատրիարքը ասում է հայ առաքելական եկեղեցու հոգևոր խորհուրդը հեղինակազրկված է։ Այսինքն հայ առաքելական եկեղեցու բարձրագույն մարմիններից մեկը գերագույն հոգևոր խորհուրդը Թուրքիայում ապրող Սահակ Մաշալյան arczepiskopos-ը անվանում է հեղինակազրկված եւ ինչը վեհափառը նախագահում է հեղինակազրկված մի խորհրդում կարող ենք այստեղ տեսնել, որ հայոց հոգևոր հայրենիքի դեմ եւ դրա գեր կարևոր սիմվոլ եկեղեցու դեմ կարծես թե թուրքական հայտնի տեսության ինչ որ ելևեջներ են երևում եւ մենք քանի անգամ ենք խոսել որ սա ընդամենը Գարեգին երկրորդ Ներսիսյան կաթողիկոսի դեմ պայքար չէ, սա պայքար է եկեղեցու դեմ եւ պայքար է հայկական հոգևոր հայրենիքի գաղափարի դեմ եւ այս բանով շեշտադրումը մի հատ էլ քո սիրելի նախկին հոգևորականներից մեկին ճակերտավոր սիրելի Արման Սարոյան նախկինում Գևորգ Սարոյան եպիսկոպոս ուրեմն նա կարգալույծ է արված ամենայն հայոց կաթողիկոսի կողմից Սահակ պատրիարքի տեքստում 2-3 օր առաջ հրապարակված Գևորգ Սրբազանը նրան կոչում է Գևորգ Սրբազան կարող ենք համարել որ սա նույնպես շատ վտանգավոր հայտարարություն է այսինքն կստացվի այնպես որ օրինակ եթե աշխարհիկ կյանք տեղափոխենք հարցը նախագահը կոչումազրկի մի գեներալի հետո մյուս գեներալը նախագահային նամակ գրի ասելով քո կողմից կոչումազրկված ոչ թե շարքային այսինչը կամ այլ ասի գեներալ այսինչ Կարճ անդրադարձ կատարեմ պատրիարքոր նամակին ամեն հարգանքով Պոլսո հայոց պատրիարք Սահակ
arczepiskopos Մաշալյանին, որը համարվում է մեր լավագույն հոգևորականներից մեկը իբրև հոգևորական, հայ առաքելական եկեղեցու եւ որդիական խոնարհության անշուշտ երկու բան կա, որ ինձ աչք զարնեց նախ պիտի ֆիքսենք, որ հանուն արդարության, որ երբ որ Նիկոլ Փաշինյանը ազդարարեց իր եկեղեցահալած քաղաքականությունը, Պոլսո հայոց պատրիարքը հստակ կեցված ցուցաբերեց, երբ որ Նիկոլ Փաշինյանը գնաց Թուրքիա այցելության, ինքը երկրում չէր եւ բայց որևիցե հոգեվորական չդիմավորեց, չընդունեց, սա ի պատիվ պատրիարքի եմ ասում, բայց երկրորդ հանգամանքը որ կա, որ այստեղ է, տեսեք սիրելիներ, եթե նմանատիպ նամակ օրինակ այլ տեսանկյունից գրվեր, կներես մի կարևոր հանգամանք կա։ Սահակ պատրիարքի նամակը հրապարակային նամակ է։ Նա ոչ թե նամակ է գրել վեհապարին, որտեղ կարող էր ասել վեհապար, ես մտահոգություն եմ, որ հեղինակազրկվել է Գերագույն հոգևոր խորհուրդ, դա կլներ օքեյ։ Ես հիմա հենց դրա մասին եմ խոսում։ Ես հիմա դրա մասին եմ խոսում, որ եթե նմանատիպ նամակ օրինակի համար գրեր, օրինակի համար եմ ասում, Ռուսաստանի եւ Նոր Նախիջևանի թեմի առաջնորդ եզրաս arczepiskopos Ներսիսյանը, որի դեմ իդեպ նույնպես այս իշխանությունները սարսափելի հալածող քաղաքականություն են վարում, ապա իշխանական ռոպագանդան դա անմիջապես կոչելու էր հիբրիդային պատերազմ, Ռուսաստանի կողմից ճնշում, Ռուսաստանի կողմից հայկական եկեղեցական կյանքին խառնվել եւ այլն, չնայած հոգեվորականի մասն է խոսքը, որը պետք է աներ։ Բայց Թուրքիայի կողմից վերջիվերջո կրկին ամենայն հարգանքով Սահակ պատրիարքի նկատմամբ ինքը Թուրքիայի քաղաքացի է։ Եվ կարծում եմ պրոֆեսոր, ես չէ որ պիտի ասեմ քո ներկայությամբ, որ Թուրքիայում Ստամբուլի քաղաքապետարանին ենթարկվող Պոլսո հայոց պատրիարքարանը, նահանգապետարանին ենթարկվող Պոլսո հայոց պատրիարքարանը մեղմ ասած այդքան էլ ազատ չէ իր հրապարակային գործունեության մեջ։ Եվ ես օրինակ չտեսա, որ Հայաստանի իշխանությունները ինչ-որ տենց ակնարկներ անեն, որ սա Թուրքիայի կողմից մեր ներեկեղեցական գործերին խառնվել է։ Բնականաբար ոչ, որտեղ Հայաստանում ընթանում է արտաքին թշնամու փոփոխության։ Ֆիդանի հայտարարությունը ուրախությամբ ընդունել։ Այո, արտաքին թշնամու կերպարի փոփոխությունը Հայաստանում ընթանում, բայց ինչևից է, այսինքն Թուրքիան հանում են, հիմա Ռուսաստանն է դառնում էր թշնամին, ինչևից է ես ինքս ամփոփելով խոսքս երեք ընկերներից մեկի հետ էի խոսում ու ինքը պատմեց մի այսպիսի պատմություն, որ ամերիկյան թե եվրոպական համալսարաններից մեկում 2017 թվականին դասախոսություն կարդալու ժամանակ այժմյան Ալիևի օգնական արտաքին քաղաքական հարցերով Հիկմետ Հաջիևը մի հայտարարություն էր, որ այդ օրին 2017 թվականին լսողների համար բան են դարձել, այսպես մանավանդ հայերի համար, այսպես բան են արել, մերոնք կամահարանքով են նայել, այդ ասացին, ասել հետեւյալը, որ կամ հայ ժողովուրդը եւ Հայաստանը պետք է մեզ վերադարձնեն ամբողջական ճակերտներով գրաված տարածքները, Արցախն էլ մեջը բնականաբար։ Սա մի տարբերակ է, այդ պարագային պատերազմ չի լինի։ Երկրորդ տարբերակով մենք սկսելու ենք պատերազմ, ուժով գրավելու ենք այդ տարածքները, բայց դրանով չենք ավարտելու։ Մենք հասնելու ենք նրան, որ հայ ժողովուրդը ինքը իր ձեռամբ հանձնի մեզ Արցախը եւ հանձնի մեզ այդ հիշողությունները, ինչպես նաեւ բոլոր հավակնություններից հայ ժողովուրդը ինքը հրաժարվի։ Ոչ թե մենք գրավենք հետո տեն սառեցված իրավիճակ, հայ ժողովուրդը հրաժարվի որևիցե հավակնություններից, ինչը մենք այսօր տեսնում ենք այսօրվա իշխանությունների վարած քաղաքականության հետևանքով։ Կրկին ամփոփելով, սա շատ կարևոր է, շատ կարևոր թեմա է, որ մենք ինչի սկսեցինք խոսել, հոգևոր հայրենիքից, նյութական հայրենիքից, արդյոք դա հակադրվում թե համադրվում է հասարակությունների բարոյական վահանից, այսինքն ինչպիսի օրենքներ, չգրված օրենքներ են գործում հասարակություններում, վերջիվերջո սուբ գրքի պատվիրանները, իրենք ինչ են, իրենք բարոյականության մասին պատվիրաններ են։ Սա Հայաստանի Հանրապետության օրենսգրքում կամ Միացյալ Նահանգների օրենսգրքում գրված չի, ճիշտ է, գրված բաներ կան այդ ամեն ինչի մեջ, բայց ասենք, չգիտեմ, մի ստիրը օրինակի համար, ասենք, բան չի, չէ, եթե ինչ-որ զրպարտանք չի, չի եւ այլն։ Նկատի ունեմ, որ այս ամեն ինչը քո ներսի, որպես եւ հասարակություն, որպես մեկ մեծ մարմին եւ յուրաքանչյուր անհատի ներսի պատվարներն են, էլի
գծերն են, որ սա կարելի է, սա չի կարելի, սա լավ է, սա վատ է։ Երբ որ այդ ամեն ինչը խառնվում է իրար, երբ որ այդ ամեն ինչը այդ ընդունված նորմերը, որոնք հազարավոր տարիներ քեզ պահել են որպես հայ, պահել են որպես հայր, պահել են որպես քաղաքացի, պահել են որպես սոցիումի մաս, որպես մասնագետ, վերջ եւ այլն, այդ ամեն ինչը երբ որ մի օրում, օրինակ ասենք բժիշկներին ասեն, պատկերացրեք, հա, բժիշկը Հիպոկրատի երթում է, չէ՞, ընդունում։ Ասեն այսօր Հիպոկրատի երթումը տեխնիկական բաներ անցի հետի, վերջ, չկա այլևս այդ Հիպոկրատի երթումը։ Միգուցե սկզբնական շրջանում դա էֆեկտ չտա, բայց երբ որ դա մոդա դառնա, որ կարելի է օրինակի համար վնասել, կարելի է օրինակ, չգիտեմ, ասենք, չոքնել հիվանդին, էս չանել, կամաց այդ բան կդառնա, էլի։ Մեծ էքսպերիմենտներ կան, չէ՞, այդ հայտնի էքսպերիմենտը գոյություն ունի, ես էլ ասեմ ու արագ ավարտեմ, բայց այդ հետարքիր օրինակ վես։ Բժիշկը sense պետք է օգնի հիվանդին, բայց մի հատ հոգևոր բան են մտցնում, որ Հիպոկրատի առաջ է։ Այո, որ դու երթում ես տվել։ Ու այսինքն հասարակությունների կամ ժողովուրդների բանը բարոյականից դեպի անբարոյական անկման բազմաթիվ սոցիալական էքսպերիմենտներ կան, էլի։ Օրինակ շատ հետաքրքիր սոցիալական էքսպերիմենտ է տեղի ունեցել, եթե չեմ սխալվում 70-ական թվականներին Գերմանիայում, երբ որ Ֆերգեյում, այսինքն կապիտալիստական, այսպես Գերմանիայում, երբ որ մի երիտասարդ կին արվեստագետ ամբողջությամբ մերկանում է, մտնում է քաղաքի ման լավ չեմ հիշի, ասենք պայմանական Բերլինի կամ Մյունխենի մեծ ասենք մոլերից մեկը, հա, առևտրի կենտրոններից մեկը, ու ինչ-որ ցուցանակ է վրան գրում, որ մերկացած ամբողջությամբ, որ դու կարող ես իմ մարմնի հետ անել այն, ինչ ուզում ես։ Ասենք սկզբնական շրջանում այդ անցորդները նայում են, սկզբից մոտենում են, հետո մեկը ձեռք է տալիս, ասում է կարամ ձեռք տամ, ասում է հա կարա ձեռք է տալիս, մյուսը, չգիտեմ, ասենք վերցնում է նկարում է վրան, այն մյուսը ասենք, չգիտեմ, ինչ որ նակլեյկա է կպցնում վրա։ Վստահ չէ, որ կոնտեքստի մեջ է այսօրվա։ Բանը հասնում է նրան, որ այդ կնոջը դանակահարում են։ Այսինքն այնքան է էքստազի մեջ ընկնում այդ ամբողջը, որ ամենաթողությունից, որ ինքը կարող է անել, մարմինը հոշոտում են, բսկտում են, այսինքն ինքը կիսակենթան դուրս է պրծնում այդ ամեն ինչից։ Սա շատ խոսուն սոցիալական էքսպերիմենտ է, որ երբ որ դու իջեցնում ես քո բարոյական չափանիշները, ինչպիսի side effect-ներ ես ստանում, ինչպիսի պատասխաններ ես ստանում հասարակության կողմից։ Կա էլի այդպիսի սոցիալական էքսպերիմենտ, որ ամենաանբարոյական բարոյական մարդուն, ասենք, չգիտեմ, ասենք, օրինակ ամարթաբնակղզում ես դնում ու ասենք ինքը ինչպիսի քայլերի է գնում, որպեսզի կարողանա ապրել։ Արեք այդ սոցիալական էքսպերիմենտներից մի հատ դաժանագույն պատիժ կա արևելքում, որը արվում էր, այսինքն Բարձրաստիճան պաշտոնյաների ազնվականների, չէ, մարգայազների, նրանց բանտարկում էին նույն խցում հիմարի հետ։ Հասկանում ես, դա մեծագույնի իրենց ամենամեծ պատիժն էր, որովհետև ինչ խոսեր, այդ հիմարը չէր հասկանալու։ Եվ հիմարը ինչ էր անելու, հիմարություն էր ասելու։ Հա, վիճելու էր, հիմարաբար վիճելու էր դա։ Ու իր հիմարությամբ հաղթելու էր։ Ու այնքան որ այդ մարդը ասել էր ինձ հանեք այստեղից, ես պատրաստ եմ ամեն ինչ։ Հա, դա շատ դժվար բան է, այսինքն միով բանի սիրելիներ մեր ասած այնա, որ երբ որ դու հանում ես քո պաշտպանիչ շերտերը ամբողջական, մեկը մյուսի հետևից, քո արժեքները, քո նորմերը, քո մոտեցումները, քո հոգևորը, քո բարոյականը, եւ թողնում ես բացառապես լավ հագնվելու եւ լավ ուտելու գաղափարները, այս ամեն ինչը լավ բանի չի բերելու, որտեղ այս իշխանությունը անցնելու է վաղ թե ուշ, բայց դրա հետևանքները մենք շարունակելու ենք կրել։ Այսքանը ենթադրում եմ։ Ես էլ շատ կարճ ամփոփեմ, ես ուզում եմ ասել, որ սիրելի հասարակություն, նյութական հայրենիքը, այսինքն նյութական բարեկեցության եւ այլն, եթե դա այդպեսին ձևակերպում կա, չի կարելի հակադրել հոգևոր հայրենիքի հետ եւ չի կարելի հանուն 10,000 դրամ թոշակի բարձրացման համաձայնվել լռել հայրենիքի մասին, լռել Արցախի մասին, լռել չգիտեմ, մեր հոգևոր արժեքների մասին, հանդուրժել, որ վեհապարի անունը զեղչվի, հանդուրժել, որ եկեղեցու վրա հարձակումներ լինի եւ այլն, եւ հիշեք, որ Խորհրդային Միությունը նույնպես բարեկեցիկ երկիր էր եւ հիմա թոշակառուների մի մասը, որոնք ծնունդով սովետական երկրից են, ինչպես ասում եմ, մի ռոդը, մի սավետսկոսը, դուք այն ժամանակ շատ ավելի բարեկեցիկ եք ապրում
եւ ձեր ավակներն շատ ավելի բարեկեցիկ են ապրել, շատ ավելի շատ են ստանում, քան այդ 10,000 դրամ թոշակի ավելացումներ, բայց երբեք չեք մոռանում ոչ հայոց ցեղասպանության մասին, երբեք ձեր պաշտամունքը Վազգեն Վեհապարի հանդեպ չէր նվազում, երբեք չեք մոռանում Սարդարապատի մասին, Սարդարապատի հուշարձան այցելելը եւ այսպես շարունակ, այնպես որ չի կարելի մեկը մյուսին հակադրել։ Եթե հակադրվում է եւ դուրս է բերվում հոգեվորը, ապա դա չի կարող լինել հայրենիք, դա կոչվում է տարածք, որի հանդեպ դու չունես առանձնահատուկ որևէ կապվածություն, հետեւաբար եւ պարտականություններ եւ պարտավորություններ։ Մենք պետք է պահենք այս ամեն ինչը, լինենք պրագմատիկ եւ իմ վերած օրինակները, որ Էրդողանը լինելով պրագմատիկ գործիչ ասում է մենք ունենք սրտի հայրենիք, ընդ որում դիմելով երիտասարդներին, Թրամփը, որ ասում է իմ սրտի հայրենիք Գրենլանդիա կարոտել եմ քեզ շատ ես եւ այլն, այս ամեն ինչը խոսում է ոչ թե ռոմանտիզմի մասին, այլ խոսում է ընդգծված պրագմատիզմի մասին, որ աշխարհի գերտերությունները շարունակում են պահել այդ երազանքը, այդ հոգեվարանքը, Չինաստանի օրինակը չասեցի, բայց Թայվանի հետ կապված այնպես այնտեղ էլ ունեն այդ զգայունությունը եւ այլն։ Եվ այսպես եթերում պրովզրույցը պրոդուսի 23-րդ թողարկում, այն վարում է ես, պատմանկությունների տեխնացու Նարեկ Գալստյանը եւ պատմանկությունների դոկտոր պրոֆեսոր Ռուբեն Մելքոնյանը։ Մենք եթեր ենք հեռարձակվում ամեն շաբաթ օր 22:00-ին, կհանդիպենք հաջորդ շաբաթ, լավ եղեք։ Հաջորդ